Գերազանց հոգատարություն, փորձառություն։ Glendale Adventist բժշկական կենտրոնը ձեզ եւ ձեր ընտանիքին առաջարկում է բժշկական տարբեր բնույթի ծառայություններ։ Վիրահատության օրագույն սարքավորումներ ու տեխնիկներ, մայրություն, մանկաբարձություն, գինեկոլոգիա եւ ընդհանուր բժշկություն։ Սրտաբանական կենտրոն, բոլոր տարիքի կանանց համար հատուկ հոգատարություն։ Մեր անցյալն ու փորձառությունը խոսում է համայնքին սպասարկման 100 տարվա մեր փորձառության մասին։ Ունենք 2000 աշխատակիցներ, 650 մասնագետ բժիշկներ եւ ավելի քան 400 կամավորներ։ Եթե հիվանդանոցային կամ արտահիվանդանոցային բժշկական ընտրության ծառայություն եք կատարում, մի մտահոգվեք։ Դա կլինի Glendale Adventist բժշկական կենտրոնը։ Հանձնություն, հոգատարություն, փորձառություն։ Glendale Adventist բժշկական կենտրոնը ձեզ և ձեր ընտանիքին առաջարկում է համակցված և եզակի այնպիսի հոգատար մոտեցում և ծառայություններ, որոնք միայն մեր խաստադության առանձնահատկություններն են։ Glendale Adventist բժշկական կենտրոնի սրտաբանական ու քաղցկեղի բաժանմունքը համակայլ ընթանում է արագ զարգացող գիտության ու տեխնոլոգիայի հետ, սրտի խնդիրների շտապօգնության, վիրահատման ցուցակարգում, արագ ախտորոշման և բուժման համար զանգահարեցեք մեզ 818-409-8000. Դարեգան մեկ անգամ գնացի քնություն, PEP test ունենալով, գրնակ հայտնաբերել նախնական ախտանշանները և գան խարքիրել արքանցի քաղցկեղը։ Այսօր իսկ ունեցեք ձեր գնացի քնությունը, PEP test-ը, և գան խարքիրեք արքանցի քաղցկեղը։ Առաջարկում ենք զանգահարել և կատարել անվճար PEP test գնացի քնություն։ Մարտահամար 2000 յուրաքանչյուր տասնամյակ ամբողջ Ամերիկայում մարտահամար է անցկացվում։ Այս ամիս դուք նույնպես կստանաք մարտահամար 2000-ի հարցաթերթիկները։ Մենք հայերս մեզ թիվ ենք կազմում Կալիֆոռնիայում, մենք ապրում ենք այստեղ և մեր ներդրումն ունենք։ Անպայման նշեք Armenian Bar-ը ձեր թերթիկներում։ Ճշգրիտ հաշվառումից է կախված հայ համանքին հասանելիք պետական օգնության քանակը։ Այդ օգնությունը մեր երեխաների և դպրոցների բուժօգնության և ծերերի խնամքի համար է։ Ոստիկանությունը և տրանսպորտային ծառայությունը ավելի լավ կծառայեն մեզ։ Բոլոր հայերը, քաղաքացիները և ոչ քաղաքացիները, օրինական և ոչ օրինական բնակիչները պետք է մասնակցեն մարտահամարին։ Ձեր տրված տեղեկությունները գաղտնի են և պաշտպանվում են օրենքով։ Դրանք երբեք չեն օգտագործվի ընդդեմ ձեզ։ Հայերի ճշգրիտ հաշվարկը կօգնի համայնքին ստանալ հասանելիք պետական օգնությունը։ Դա մեր երեխաների և համայնքի ապագան է։ Հայցաթերթիկի մեջ Armenian Bar-ը անպայման շեշտեցեք